Դերասանուհի Անի Բայաթյանը հեռուստադիտողներին հայտնի դարձավ Վերվարածները հեռուստասերիալից։ Համեստ անունով աղջկա կերպարը ու մարմնավորում էր Անին, մինչ այսօր հիշվում է հանրության շրջանում։ Անի անձնական կյանքը հայտնվեց հասարակության ուշադրության կենտրոնում այն բանից հետո, երբ հայտնի դարձավ, որ նա ամուսնանուցվել է։ Նրա նախկին ամուսինը դերասան Իշխան Ղարիբյանն է, զույգը դոստորունի Վիոլան։ Աղջիկն ընդամենը 3 տարեկան է, երբ ծնողները բաժանվեցին։ Իշխանի խոսքով գլխավոր պատճառն այն էր, որ այլևս սեր չկար։ Իր հարցազրույցներից մեկում Անին անկեղծ հոստովանել է, որ նախկին ամուսնու հետ շատ լավ հարաբերություններ ունի։ Ավելին, շփվում է նաև նրա ներկայիս կնոջ հետ, դերասանուհի Թերմինե Խաչատրյանի։ Նրանց իր ընկերներն է համարում։ Ներկայումս Անին ամուսնացած է գեղանկարիչ Նարեկ Քեշիշյանի հետ, ով այս պահին աշխատում է որպես տրեյդե մոդելավորող։ Նարեկը երկար ժամանակ թատրոնում է աշխատել որպես բեմանկարիչ, մի շարք ներկայացումների համար բեմեր է ստեղծել։ Զույգն ունի 2 երեխա՝ Լիան ու Միքայելը։